Հայը, Հենրիկ Մալյան, ծննդավայրը, Թելավի, 1925 թվական, մասնագիտությունը, կինոբեմադրիչ, ԽՍՀՄ ժողովրդական արտիստ, պատգամը, արվեստում պետք է առավելագույնս ազնիվ լինել, ուղակի անկեղծորեն, առանց ավելորդ ճիքի ու ծամածրության խորհրդացել, տխրել կամ ուրախանալ հանդիսատեսի հետ. Նահապետը իսկապես և երևույթ էր, և նորություն էր, այդպիսի ֆիլմեր, հայ ֆիլմը երբեք չէր նկարահանել, 60-ական թվականներին ինչ-որ չափով ազատություն եղավ, և հնարավոր եղավ այդ ֆիլմը նկարել, Քոչարի այդ գործը, ամեն իմաստով, երևույթ էր դա, նորություն էր մեր հանդիսատեսի համար, մեր հասարակության համար և այն թեման, որ արծարծում է այդ ֆիլմը, եղեռնի թեման, երբեք մինչ այդ չէր շոշափել։ Էդո իմ անորքոտ անձիկը կանչի։ Կուկավոր Հակոբնի, աստված պատժերի։ Հե? Նահապետ, սանիկս։ Նահապետից հետո Հենրիկ Մալյանը նկարահանեց «Կտորմը երկինք» ֆիլմը, այնուհետև Հովհաննես Թումանյանի «Մի կաթիլ մեղրը»։ Այս ֆիլմերի նկարահանմանը հաջորդեցին «Գիգորը» և «Աղավնիները» ֆիլմերի կինոսցենարները, ինչպես նաև մի քանի բեմադրություններ, որոնք Մալյանը ներկայացրեց իր ղեկավարած կինոդերասանի թատրոն ստուդիայում։ Սակայն այս տարիներին Մալյանը գրում էր նաև «Կոմիտաս» երկսերիանոց ֆիլմի սցենարը։ Կոմիտասը Մալյանի համար անասելի մեծություն էր, և ամենևին էլ պատահական չէ, որ ռեժիսորը հետևյալ միտքն է հայտնել. «Ինձ թվում է Կոմիտասյան հնչյունների մեջ կան առաջին մոր երգը, առաջին հայկական հարսանիքի խինդը, ու նաև մեր առաջին վշտի հնչյունները»։ Թվում է նաև, որ Կոմիտասյան հնչյունները հավերժական են, ինչպես հավերժական է մեր ժողովուրդը։ Ամեն մարդու մեջ ինքը փնտրում էր ու գտնում էր այդ մարդու տխրությունը։ Եվ ոչ թե ուղագիորեն ինքը խոսում էր, հանգստացնում էր եւ այլն, ոչ, մարդը գլխի չէր ընկնում, թե ինքը ոնց հանգստացավ, երբ որ Հենրիկը խոսում էր, այդ թեման չէր շեշտում, բայց այնպես էր բերում, որ մարդը հանգստանում էր եւ իրան լավ էր զգում։ Հենրիկ Մալյան ռեժիսորի մասին խոսելիս գործընկերներն առանձնացնում են ճիշտ դերասաններ ընտրելու նրան ներքին զգացողությունը։ Նրան ճանաչողները պատմում են, որ Մալյանը խուսափում էր անհետաքրքիր մարդկանցից, անբովանդակ զրույցներից։ Շուրջն էր հավաքում դերասանների, ովքեր նման էին իրեն, ունեին ընդհանուր հետաքրքրություններ և անցնում էր աշխատանքի։ Մեկն էր, որը մտահոգություն ներկայացնելու ֆիլմ, կենդանացնելու մի օրգանիզմ,
եւ այդ օրգանիզմի կայացնելու ընթացքին հարցականներ ուներ։ Ինքը ոչ թե ինձ բանաձևեր էր տալիս, իր լուծումներն էր առաջարկում, ինքը ինձ մասնակից էր դարձնում իր հարցականներին։ Երբ մենք բաժանվում էինք ու արդեն խոսել էինք, թե ինչ պիտի արվի, ինչպես պիտի արվի, ինչպես պիտի, ինչ իրաշունը մեզնից պահանջվում, ֆիլմի կողմից, իրենից և ինձանից ֆիլմը ինչ իրաշունը պահանջվում, բաժանվելուց հետո ես հայտնվում էի հսկայական լարվածության տակ, հարցականների լարվածության տակ։ Նա ինձ ստիպում էր մտնել իր հարցականների ոլորտ և այնտեղից բերել իրաշունը։ Կինոռեժիսորը միառիթով խոստովանել է. Կինոյում ամենից ավելի գնահատում եմ դերասանին, բնավ չնսեմացնելով սցենարիստի, օպերատորի, նկարչի և ուրիշների դերը։ Խորապես հարգում եմ այն դերակատարին, որը կամ մանկան անմիջականությամբ հավատում է, կամ թե դիվային համառությամբ բնդում է իր առաջարկը։ Եթե արվեստում ինձ ինչ-որ բան հաջողվել է, ապա առանց ավելորդ կեցվածքի ուզում եմ ասել, որ նախ և առաջ դերասանի հետ ստեղծագործական սերտ կապի շնորհիվ։ Եզրափակում է իր խոսքը Հենրիկ Մալյանը։ Դերասան սիրող կինոռեժիսոր էր, դերասանը նրա համար նպատակ էր, միջոց չէր, ռեժիսորական ինքնավստահման համար այլ նպատակ էր, աշխարհ էր։ Մեզ ուզել է այն, որ մեր բոլոր մեծ ու փոքր ընտանիքներին այսօր պետք են հայրիկներ, այսինքն մարդիկ, որոնք ղեկավարում են, որոնք խիղճն են մի ընտանիքի, առանց հայրիկների թուլանում են մեծ ու փոքր ընտանիքները, հայրիկն է, որ ամուր ու անխախտ է պահում այդ հիմքերը, Հենրիկ Մալյան։ Մայա Ապշելու սիրում էր իր աղջիկը, ապշելու։ Հենդեգին մենակ փողոցներում չէր կարող տեսնել, միշտ աղջիկա ձեռքը բռնած էր, գալիս էր։ Լավ հայր էր շատ, անչափ լավ հայր, լավ ընկեր, լավ հայ, սկիզբը հայր ասեցի, հիմա հայ, լավ հայ էր։ Մհեր Մկրտչյանը նկարահանվել է Մալյանի բոլոր ֆիլմերում։ Թերևս պատճառն այն է եղել, որ այս երկու տաղանդաշատ արվեստագետներն իսկական համախոհներ են եղել։ Մհեր Մկրտչյանը հետագայում իր ընկերոջ Հենրիկ Մալյանի մասին ասել է. Ինքնամոռացության մեջ մենք չէինք էլ նկատում, թե ֆիլմից ֆիլմ ինչպես էինք ձուլվում իրար, ինչպես էինք դառնում մի միտք, մի սիրտ, մի մարմին, որի մեջ իմ նուքոնը չկար։ Հենրիկ Մալյանը նման էր իր ֆիլմերին, իսկ իր ֆիլմերը մեզ, մեր ժողովրդին։ Մենք ենք մեր սարերը, մենք ենք մեր դարերը, սասնա պարերը, մենք ենք մեր մարդիկ, մենք ենք մեր ջրերը, մենք ենք մեր քարերը, մենք ենք մեր հողերը, մենք ենք մեր որդիկ։ Նրա զրույցը արտամետի խնձորի ծառի մասին էր, ժամանակ կանցնի, կգան սերունդներ ու այդ ծառի տակ թիկնած կզրուցեն նրա մասին։ Եզրափակում է իր խոսքը Մհեր Մկրտչյանը։ Հետո լավ մարդ է, իշխան, լուրջ է մասին։ Ես տան համար մի կնի գտնենք, տնաշենը վերջ է դու մեղատ։ Այդը չես տեսնի, որ սարն է այդ ամաց։ Բարով, բարով,
ես քեզանից շատ շնորհակալ եմ, թե որ դու ինձ չէիր կանչել, ես ստինողացողը չէի։ Դա անմահ ֆիլմ է, իմ կարծիքով, որովհետև հիմքը, Հրանտ Մաթևոսյանի հանճարեղ գրվածքը, Հենդրիկ Մալյանը հանճարեղորեն ներկայացրեց, պետք է ասեմ, որ դերասաններն էլ հանճարեղորեն խաղացին։ Օրինակ, ինձ համար Խորիկի դերակատարումը զարմանալի է, ուրիշտեղ այդքան չեմ հավանել, ոչ մի տեղ այնքան չեմ հավանել իրեն, որքան Պավլեն, Պավլե է խաղում, չէ, անսպասելի, խորենակապ չունի գյուղի հետ, գյուղացու հետ, այստեղ քաղաքում ասֆալտի վրա ծնված տղա է, բայց ինչպես զգաց նա գյուղացու այդ Պավլեի հոգու խորքերը, ինձ համար շատ Ֆրունզիկը շատ զարմանալի, նույնիսկ Փելեշյանը մի փոքրիկ դեր է խաղում, հա, արտավազդը, բայց հանճարեղ է, բոլոր ամեն ինչ այնտեղ հանճարեղ է, Գալյանովենց էպիզոդ ունի, բայց ինչպես է խաղում, այսինքն ստացվեց մի զարմանալի բան, այդպես լինում է, գիտեք, որ և հեղինակը, և ռեժիսորը, և դերասանները, այնպես մի ամբողջ բույլ են ստեղծում և ծնվում է մի հանճարեղ գործ։ Տաղկաշատի հովիվներն են, հա, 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 եկեք հասուտ է, որովա սպասի մի կերածներս մարձենք հետո, շնարակալ ենք, գործ ունենք, շտապում ենք, դադարանում գործ ունենք, դադարանում գործ ունենք, դադարանում, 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 ինչի համար, ինչի համար, ոչ խարենք մորդեր, ոչ խարենք մորդեր, ոչ խարենք մորդեր, ինչի, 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 գողություն ենք խարեր, գողություն ենք խարեր, Երանկյունին մենք ենք մեր սարերը ընդհարմություն ունեն, որտև դա գալիս է ստեղծագործողի մտածելակերպից, իր ներքին ռիթմից, աշխարի ընկալման իր միայն իրեն հատուկ եղանակից, տեսակից, կարծում եմ այդ է պատճառ, որտև Մալյանը ժամանակակից էր և ժամանակակից է այժմ։ Հենրիկ Մալյանն արդեն անվանի կինոռեժիսոր էր, ԽՍՀՄ ժողովրդական արտիստ։ Նկարահանել էր Ճանապարհ դեպի Կրկես, Նվագախմբի տղաները, Եռանկյունի, Մենք ենք մեր սարերը, Հայրիկ, Նահապետ, Կտորմը երկինք կինոնկարները։ Հեղինակներ՝ Գիքոր, Ճերմակ Անուրջներ, Կոմիտաս, Կարոտ, Մուսալերցիներ կինոսցենարների։ 1980 թվականին Հայֆիլմ կինոստուդիայից Կից Մալյանը ստեղծեց կինոդերասանի թատրոն ստուդիան։ Լինելով կայացած եւ հանրաճանաչ կինոռեժիսոր, Հենրիկ Մալյանը կարողացավ ստեղծել կինո եւ թատերական արվեստի պատկերավոր միջոցների յուրահատուկ սինթեզ, որն ինքնատիպ ոչ դարձավ բեմի վրա։ Կարո՞ղ է։ Կարո՞ղ է։ Ադամ, այո, բացասեք բոլոր, բացասեք բոլոր։ Իմացեմ, առաջինը ինքս, իհա մեվրական։ Միշտ այդ բալերը չած է բզզմի արել, ոչ խանգարում է։ Այդ ASCII ինչպես նաճանցի, այդ նոր բզզմի։ Իսկ այդ գոֆալ կանգտա կանգոֆալ դիտեմ ես երկումի թաքրի ադամյան իսկ մոտ զորը չափ չարացել ու ֆիլմից է կտորնել ուղղակի մի թաքրի չերը դերեվա որովհետև այսպես ատորը բոլորը մեր բոլորս է իրաց է ցերկա պատրաստ եմ հիմա դա դառնու է կտոր ամբո սեթի նա կինո եկավ թատրոնից այսինքն Մալանի շատ մոտ էր թատրոնը եւ Մալանի կինոյում կա թատրոն և թատրոնում էլ կա կինո, և սերը թատրոնի հանդեպ ստիպեց, կարելի այդպես ասել, որպեսզի նա հիմնի կինոդերասանի թատրոն ստուդիան, հիմնի կինոմոտոգրաֆիստների միության փոքրիկ, շատ փոքրիկ դահլիճում, և թատրոնի հիմքը կազմել են իր իսկ ուսանողները, նա դասավանդում էր Խաչատուր Աբովյանի մանկավարժական ինստիտուտի
մշակույթի կուլտուրայի բաժնում, ուներ իր կուրսը, եւ այդ կուրսի ուսանողների հետ ինքը էքսպերիմենտներ էր անում, բեմադրում էր ամեն ինչ, փոքրիկ հատվածներ Թումանյանից սկսած, Շեքսպիրով ավարտված, եւ այդ ոգևորությունը ստիպեց, որպեսզի բացվի թատրոնը։ Դեժ դժվարությամբ է ստեղծվել թատրոնը, չի կարելի ասել, շատ հեշտ Հենրիկ Մարյանը տրվում էր ամեն ինչ, գուցե դա այդպես թվում է հիմա, բայց մեծ ջանքեր են գործադրվել, մեծ ուժ, եռանդ, եւ հավաքեց 16-17 հոգի համախոհներ, ուսանողներ իր կուրսը եւ նաեւ կողքից ինչ որ դերասանների, եւ ստեղծվեց փոքրիկ շատ յուրահատուկ մի թատրոն, որը հիմա մենք փորձում ենք պահպանել, պահպանել այն ավանդույթները, որ հիմնել է Հենրիկ Մալանը։ Այնուամենայնիվ, կինո թե թատրոն, այս հարցը Հենրիկ Մարյանին հաճախ են տվել։ Թատրոն թե կինո, որն էր նրա համար ավելի հարազատ։ Պատասխանը մեկն էր՝ իհարկե թատրոն։ Հենրիկ Մալյանը ստեղծեց իր թատրոնը, որտեղ մի խումբ համախոհների հետ շարունակում էր սովորել եւ սովորեցնել։ Մալյանը ընդհանրապես թատրոնից է սկսվել, թատերական մարդ էր եւ արդեն հասուն տարիքում վերադարձավ իր թատերական էությանը եւ հիմնադրեց շատ ինքնատիպ մի թատրոն։ Ես հիշում եմ այն օրերը, երբ պրեմիերան էր այդ առաջին ներկայացման Թումանյանի հեքիաթների, որը բացարձակապես նորարարական ընթերցում էր թումանյանական աշխարհի, եւ այդ թատրոնը չէր շփոթի որևէ այլ թատրոնի հետ, իր ոճաբանությամբ, իր մթնոլորտով, իր ծրագրով, իր կերպարով նա իր թատրոնը իրականացրեց, այն թատրոնը, որ միայն ինքը իր մեջ ուներ։ Հենրիկ Մալյանի կյանքում հիշարժան է եղել մեծանուն կինոբեմադրիչ Անրի Վերնոյի հետ հանդիպումը։ Մալյանը հիշում է, այդ լուրջ, շատ լուրջ տխուր ու թաղծոտ հայկական աչքերը Աշոտ Մալաքյանի աչքերն են, որ հիմա նստած է իմ դիմաց, ծխամորճը շուրթերին։ Հետո նա խոսում է Երևանի մասին, հարցնում է, ուշադիր լսում, ստուգում, ծիծաղում, հրճվում։ Եթե ես մոտենամ որևէ հայ մանչուկի, կգնամ հայրենով դիմել, հարցնում է նա, իհարկե կարող եք, իսկ երիտասարդի, իհարկե։ Հետո նա խորամանկորեն ժպտում է ու հարցնում, իսկ եթե մոտենամ ոստիկանին և դիմեմ հայերեն, նա ինձ հայերեն կպատասխանե, այն էլ ինչ հայերեն, իսկ եթե խախտեք երթևեկության կարգը, ապա հենց հայերենով էլ կտուգանի, ինչ գեղեցիկ հաճույք, պատասխանում է Վերնոյը։ Շատ լավ ընկեր էր, շատ, բոլորի համար, ինձ համար բացառիկ ընկեր էր, ես մենք պատահում էր, որ միջև լույս գրեթե Երևանի փողոցներով շրջում էինք, զրուցում էինք, մեր խոսելիքը անհատնում էր, չգիտեմ հիմա խոսում են, զրուցում են ընկերները, իրար հետ հայերը, ընդհանրապես գիշերը Երևանը վայելում են, թե չէ, մենք վայելում էինք երևանյան գիշերը երկուսով, պատահում էր, հասնում էինք միջև ծեղնակաբեր, հետո հետ էինք գալիս, և նյութ չկար, և ես, որի մասին չխոսենք, և ես չունեի մի այնպիսի բան իմ անձնական կյանքում, մի անձնական անհանգստություն, ցավ կամ պրոբլեմ կամ ինչ-որ բան, որ ես Հենրիկին չասեի, չվստահեի, այդպիսի բան չկար։ Սպասեք, ինչ կա ծիծաղելու, սերը մարդու համար է, ծանոթ ես հետը, թե այնպես տելեգրաֆնի սերը, ձենանի տո։ Եսին, չէ Մգոջան, իդի գամոտ բան չէ, մեզի աշ է, իտուն զել ընդանիքի տերենք, մենակ թու ես անդեր, անդիրական, ասա, ով է, իժում մենք իրենք, ձենանի, տո, սպասեք, ամեն բան հեղ։ Բանաստեղծուհի Սիլվա Կապուտիկյանը խոսելով Հենրիկ Մալյանի մասին հիշում է, գիտեի, զգացել էի, որ լրակյաց, զուսպ այդ մարդը ունի նաև մաքուր, ազնվական հոգի։ Հիշում եմ, թե ինչպես Հայաստանի պետական մրցանակների ժյուրիի նիստերից մեկում, երբ քննարկվում էր նրա եռանկյունին ֆիլմը, Մալյանը համառորեն պնդում էր, որ կինոնկարը հանեն քննարկումից, մտահոգվելով, թե ինչ կասեն մարդիկ, եթե ինքը ժյուրիի անդամ լինելով ստանա մրցանակը։ Խիար կա, յա Քրիքոր աղաս խիարի համար կսատկեր։ Թուրիկ մաքուր, այսօր երկու էր բերին, երկուսի փալանն էլ Քրիքոր աղաս էր շիներ։ Տենց արտահայտություն կա, որ ասում են լավ մարդը փեշակ չի, չէ՞։ Կարծում եմ, որ չգիտեմ, որ ուրիշ գործերում ոնց է, բայց ինձ թվում է, որ արվեստում դա շատ կարևոր բան։
լավ մարդը փեշակա։ Հենրիկ բարձր իմաստով, բարձր, ոչ թե լավ, որ ես 5 ռուբլի փոխտա։ Կամ դե ասվայլաս իջան բանից, սուբան դա լավը չի։ Լավը այնա, որը կարողա իրանից կտրի ու տա ուրիշին։ Լա երևի լավը է դա, բարությունը է դա։ Իսկ ո՞ւմ այդպես մարդ էր։ Բարդ մարդ, բարդ, որ դա տաղանդավոր մարդ։ Թվում է ես ինձ հիշում եմ իմ ծննդյան օրից։ Հետո խաղալիքների գույնզգույն մի աշխարհ, եւ հետո գործարանային դաժան մի ռեժիմ, պատանեկան մի խուլ բողոք կոկորտումս, իսկ ականջներումս լևիտանի պողպատե պաշտոնական բասը։ Եվ իհարկե նաեւ անխուսափելի Տերյանը եւ մի քանի առաջին սերեր, 5, 10, 15 եւ մանավանդ 17 տարեկան հասակում։ Հետո Թատերական ինստիտուտի ռեժիսորական ֆակուլտետ, ապա Հայֆիլմ կինոստուդիա, ասիստենտ ռեժիսոր ամուսին, բեմադրիչ, հայր, կուլտուրայի ֆակուլտետ, դիտխոսներ, արտասահմանյան ուղևորություններ, թատրոն-ստուդիա, պապիկ, դիտողների ինչ-որ քանակ, քննադատների ինչ-որ տեսակ, ֆիլմերի, ներկայացումների ինչ-որ որակ, մի քանի բարեկամ, մի քանի տասնյակ հակառակորդ, եւ ահա, կարծես ամեն ինչ։ Ընկերներին նա ընտրում էր, ընտրում էր ընկերներին։ Երևի դա բոլորն են անում, բայց իրեն մոտ դա ավելի էր ընդգծված։ Հիմա ես խոսում եմ եւ իրան եմ տեսնում, իր պատկերն եմ տեսնում, իր ժպիտն եմ տեսնում եւ աչքերը, որոնք որ միշտ ժպտում էին եւ այդ ժպիտը բարիություններ տարածում, այդ ժպիտը իմաստություններ տարածում։ Դու հասկանում էիր, որ նա հումորով մարդ էր, նա ամեն ինչը շատ ճիշտ էր հասկանում, ճիշտ էր ըմբռնում, ճիշտ էր ընկալում։ Կյանքի վերջին տարիներին Հենրիկ Մալյանն իր ինքնակենսագրական հուշերում պետք է գրեր. Նվագախմբի տղաները, Երանկյունին, Մենք ենք մեր սարերը, Հայրիկը, Նահապետը, Կտորմը, Երկինքը, Միկաթին Մեղրը, նաև ինստիտուտ, նաև կինոդերասանի թատրոն-ստուդիա, արդյունքում հալից ընկած սիրտ, 60 տարեկան հասակ նրուսերի սառած ազգանվան արջևում, թե վերջում էլ ինչ-որ անբացատրելի դիտվոսներ, իսկ սրտիս ու հոգուս շատ գաղտնի անկյուններում մի տխուր անհերքելի համոզմունք. Ոչինչ, ոչինչ չարեցի, ափսոս, ախր կարող էի։ Մարդուն իսկապես շատ լավ էր զգում միանգամից։ Գիտեք, դա բնազդային ինչ-որ ինտուիտիվ բնույթ էր կրում իր մոտ, միանգամից կարող էր բնորոշել մարդուն խորքից։ Նա շատ լավ էր զգում մարդուն եւ իսկապես մարդն է իր ստեղծագործության հիմքը։ Մարդ իր հույզերով, զգացմունքներով, տարապանքներով եւ նաեւ ուրախություններով։ Ես իրեն շատ էի սիրում։ Այդ ինչ տվեց ինձ, թե ինչպես կարելի է կինոն կամ սինթետիկ արվեստը այս աստիճան հայեցի դարձնել։ Նա եկավ մանկության տարիներից բերելով Գիգորի վշտալի պատմությունը։ Եկավ որպեսի նվագախմբի տղաների հետ կատակի ու նվագի, Երանկյունու դարբինների ջերմությունն ու ընկերությունը չափանիշ դարձնի յուրաքանչյուրի համար։ Նա հպարտ էր մեր սարերի պես։ Նրան ընդամենը կտորմը երկինք էր պետք, որպեսի պատմեր սիրո ամենապայծառ պատմությունը։ Նա սիրված հայրիկ էր ու նահապետի ուժն ունեցող հայ։ Հենրիկին համարում եմ իսկական ռենեսանսային երևույթ, որովհետև եւ կյանքով լիքն էր, եւ գաղապարներով լիքն էր, եւ արվեստով շատ բարձր էր։ Աստված տա, եթե այդ հնարավորությունը կա, թող մեր ազգին Աստված նվիրի երիտենց մարդի։ Մեծանուն հայը, Հենրիկ Մալյանը, կյանքից հեռացավ 63 տարեկանում, սերունդներին պատգամելով հետևյալը. «Արվեստում պետք է առավելագույնս ազնիվ լինել, ուղղակի անկեղծորեն, առանց ավելորդ ճիգի ու ծամածրության խորհրդածել, տխրել կամ ուրախանալ հանդիսատեսի հետ»։ Thank you.
Եսրվանից երդում կուտեմ եվ ուղտ կենի, ում տուն երեխա ծնվի, նրա դրան առաջ խնձորի ծար տնքի։ Մեր երկրի հի սովորություննի, որ չպետք է մորանանք։